Ինչ արծա, հիմա չկա այդպես, շատ քիչ է հավաքամասությունների խնդիր։ Հիմա հիմնականում քաղաքական համակարգ։ Բազմակնություն չկա։ Չէ, չկա, չէ։ Չկա։ Մյուս հարցը, որը շատ կարևոր է, որ դուք նոր խոսում եք, դուք ասեցիք, որ Ալագյազի, Ալագյազու միջի։ Այո, պաստորեն Ալագյազի գյուղացիները այդ իրենք ներկայացրել են, որ մենք քուրդ ենք։ Հիմա Ալագյազի գյուղացիները մի երկու հոգի նրանց համար։ Հա, մի երկու հոգի այդ Ալագյազ գյուղից։ Ալագյազ գյուղից։ Ուրեմն ասեմ ձեզ եւ այս հարցը ես բազմից եմ բացացրել, անգամ ասել եմ տարբեր մեր համապատասխան մարմիններին, օրգանները, 10 քանի տարի է, որ ասում ենք սիրելի բարեկամներ, ընկերներ, Հայաստանի Հանրապետությունը պետք է ցույց տա, որպեսզի ծայրահեղական, ծայրահեղ քրդական, ազգայնական բաներ, էլեմենտներ տարեր, կազմակերպված ձևով վարեն, այսպես ասած, քարոշական աշխատանք մեր եզիների շրջանում, հիմնականում Ալագյազի շրջանում, Ռիաթազա, հենց այդ գյուղանում ինչ էր ասեցիք, Ալագյազի, այո, Ռիաթազա, Ալագյազի վար, ամբողջ ձմերը դրանք առավոտից գիշեր վարում են, ապոյի նկարն են դնում, ամբողջ օրը հերոստացությունը դեպի այսպես ասած ՊԿԿ-ի բաներն են, եւ բազմաթիվ եզդի երիտասարդներ սրանք խափելով տարել միացրել են ուրեմն ՊԿԿ-ի խմբերին, եւ որոնք զոհվել են, անիմաստ զոհվել են, գնացել են, պատկերացնում եք ինչ է կատարվում, բազմաթիվ երիտասարդներ, բազմաթիվ ընտանիքներ կորցրել են զավակներին։ Չէ, մենք եթե մենք նայենք զուտ Հայաստանի պետական շահեր տեսանկյունից, մենք բնավ եզդիների քրդացման շահչուն ենք, ընդհակառակը պես պետքա, որ եզդիները մնան հավաքարի։ Հայաստանի ազգային շահերից մենակ չի բխում, սա նաեւ հումանիստական մեր ժողովրդի հումանիստական առաքելությունն է բխում, որ ժողովուրդը ժողովուրդ մնա, ուրիշը չպետք է ստիպի մեր ժողովրդին ու եզդիներին, որոնք մեր ժողովրդին մասն են, իր ինքնությունը փոխել անուն ինչ կասկածելի նպատակներ։ Ես այսօր մի եզդու գրած կար շատ հետաքրքիր է ասել, մենք տարբեր ազգ ենք, բայց նույն մի ժողովուրդ ենք, հայերի մասին, հա, հայերն ու եզդիներն էր ասել, այդ ավելի լավ ձևակերպում է, քան իմ ձևակերպում։ Տարբեր ազգ ենք, բայց նույն մի ժողովուրդ ենք, որտեղ ասենք այդ ժողովուրդ հավաքականության առումով ճիշտ է, որտեղ մենք հաճախ ենք օգտագործում, չի ասենք եղբայրական ժողովուրդ բառը, բայց ըստեյցան եզդիները միակն են, որ ոչ թե մենք հարևանությամբ ենք ապրում, այլ իրար մեջ ենք ապրում, այսինքն երկար հարյուրամյակներ, եւ նույն ճակատագիրն ենք ունեցել, այսօր էլ նույն մարտահրավերներն ու վտանգներն ունեն։ Այո, եթե պետք է ասեմ, նույն սկանդալոպոլիտիկական, այսինքն մարտաբանական տեսակցությունը մենք նույն ժողովուրդն ենք, ես վստահեմ նույն արյունն է հուսում նաև մեր երակներում, մեր եւ իզդի։ Իսկ իրանք ծակումով որ Զագրոսի լեռներից են, որտեղից են։ Մենք էլ ենք Զագրոսի լեռներից, իհարկե մենք մեր մի քիչ այսպես ասած ուրիշ է, բայց Զագրոսը նաև մերն ա եղել, բայց մենք ձևորվել ենք այդ ամբողջ այդ էթնիկական մասսան, մեր մեծ մասսան ա, մենք դա մերն ա։ Հետաքրքիր է, մեր գենետիկները որոշ գենետիկ ուսումնասիրություններ ունեն։ Այո, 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 կան, որոնք շատ լավ էլ անում են, հիմա հենց զբաղվում են, հենց մեզանում են։ Նայեք, հիմա մի փոքր շեղվենք այս թեմայից ու ամփոփենք, որովհետեւ տեսեք, ադրբեջանցիները հիմա տեսեք ուդիներին սկսեցին շահարկել եւ այդ ուդիական հարցը խաղարկել, այսինքն տեսեք, Ադրբեջանը արդեն հասկացավ, որ ինքը ոչ միայն պետական մակարդակով պիտի սկսի գործել, այլ նաեւ տարբեր էթնիկ կրոնական եւ այլ խմբեր։ Հիմա այո, դուք մեծ գործեկանում ուրիշներն էլ են անում, մենք էլ ենք ինչ որ բաներ փորձեր անելու, բայց ցավոք սրտի այդ պետական աջակցություն եւ պետական մոտեցումը չկա, այնինչ նման, գիտեք, ուսումնասիրություններն, աշխատանքները, գիտաժողովներ, հրատարակությունները շատ ավելի կարևոր են, քան այն թվացյալ այցելությունները մի քանի երկիր, որոնք զուտ ինքնանպատակ հաճախ այցելություններ են լինում եւ 100 հազարավոր դոլարներ են ամբողջ իրացածում, երբ որ այսօր հնարավորություն չլինում իրականացնել։ Կարծեմ Հայաստանում դուք վերջին անգամ 5-6 տարի առաջ եք եզդիագիտական գիտական կոնֆերանս արել, այն էլ ոչ հայաստանյան, այսինքն ֆինանսը այդ մենք արեցինք ոչ հայաստանյան ֆինանսով, բայց մենք ավելի շուտ կենտրոնացած ենք անկեղծ ասեմ եզդիներ, որովհետև միշտ ես դիտել եմ որպես մեր ժողովրդի մաս, ինձ համար ես ուսումնասիրել եմ, դա արդեն ինչ-որ իմ համար պարզ է, արդեն հետաքրքիր չի, այսինքն իմ համար կարևոր է նաեւ ինքնության բյուրեղացումներ, որը եղավ, արդեն պրոցեսը գնում է, ավելի շատ մենք կենտրոնացած ենք թալիշների վրա, դուք գիտեք, մենք խոսել ենք, կենտրոնացած ենք զազաների վրա, խոսել ենք եւ այդ այգուտյան ալևիների վրա, ալևիների վրա մենք 5-6 միջազգային կոնֆերանս ենք դիտել, այո, եւ առաջիններից են եղել, միասնաբար են կարել, այո, ծեր հետ, բանապես մի զգալի մասը միասին են կարել, եւ այդ ամբողջը փաստորեն որոշակի արդյունք ունի, եզդիներին
այդ հարթակի վրա դնել չի կարելի։ Չէ, եզները շատ ավելի մոտ են։ Մի քիչ ուրիշ են, եզները։ Դա մեր մի մասն են, մեր մի մասն են, դրա համար հիմա ես եզիներին վերցնեմ։ Չէ, բայց պետք է ուսումնասիրել հատկապես այն առումով, որ հակակշռի եզիների քրդացման եւ քրդականի տակ անցկացումը։ Եզիների քրդացման պրոցեսում մեծագույն աշխատանք տարվել է Հայաստանի պետական մարմինները խորհրդային ժամանակաշրջանում։ Դրանից հետո ինչքան որոշակի շրջանում նույնպես տարան, էլի այդ պատմությունը գնում էր։ Որից հետո եւս ասենք օրինակ եմ հավ ասեցի երկար տարիներ հիշում եք դուք հավանաբար գիտեք ես անընդհատ գնում էի ասել ենք որ ախպեր ջան հա եզիները պետք է ունենան հայկական պարլամենտում հայկական խորհրդարանում որոշակի հա մենք երկար համակարգում պետք է ունենան իրենց ներկայությունը եւ լավ կլինի որ լինի այ վերջի անգամ ինչ որ մեկին բերել էին որ ավելի շատ քուրդ էր քան թե եզդի էր Եվ հիմա փարկասու էս վեճի պարլամենտը իսկական զտարյուն մաքուր եզդի որ եղել է իդեպ իմ ուսանողը Ռուստամ Բակոյանը որ այս մի տարում նա եզդիական համաշխարհային շարժում է սկսել չեք պատկերացնի ինչ է նշանակում անձի դերը պատմական process-ում էլի եւ առաջիններից մեկն է որ հետեւում հստակ ակնդետ ինչա կատարում եզդի ես գյուղում եսա պահանջում եսա կատարում եսա լինում եւ այլն եւ այլն եւ ես նորից ուղում եմ ասիմ հարցը նաեւ կապված այդ որոշակի կազմակերպությունն էստեկոս Ռուստամ Բակոյանին որ պետք է հետամուտ լինել եւ հետեւել թե ինչ մարտիկ են որոնք հատուկ դրսից ռոպագանդային